Ինչ դաշինքներ կան Հայաստանում եւ ինչ ապագա է սպասում դրանց, հարցն այսօր քննարկել են խորհրդանական ուժերի ներկայացուցիչները քաղաքական եւ միջազգային հետազոտությունների հայկական կենտրոնի նախաձեռնած բանավեճի ընթացքում։ Հոյդախմբակցության անդամ Արտաշես Շահբազյանը մեկ կենտրոնական դաշինքի ձևավորման անհրաժեշտություն է տեսնում։ Այն պետք է լինի արտաքին ու ներքին խնդիրներով մտահոգվող դաշինք, որն ավելի շուտ կենտրոնացված պետք է լինի սոցիալական խնդիրների լուծման վրա։ Իսկ ժառանգության խմբակցության անդամ Արմեն Մարտիրոսյանն ասել է, որ իրենք ցանկանում են քաղաքական ուժերի միջև երկարաժամկետ համագործակցություն ապահովել։ ՀՀԿ-ական պատգամավոր Կարեն Ավաքյանն էլ նշել է, որ կոալիցիայի դեմ որոշակի նախընտրական քարոզարշավ է սկսել։ Ինչ վերաբերում է խորհրդանական ընտրությունների ժամանակ հնարավոր դաշինքներին, հույդա ներկայացուցիչն ասել է, որ անհնար է միավորումը ՀԱԿ-ի հետ։ Դաշնակցությունը ընտրություններին կգնա որպես առանձին կուսակցություն, առանց որևէ դաշինքի միանալու։ Ընտրությունների կգնա ընդդիմադիր հիմնական քաղաքական ուժերը կգնան առանձնաբար իշխանական կոալիցիան կգնա միասնաբար։ Եթե անգամ ենթադրենք այն տարբերակը, եթե Բարգավաճ Հայաստանը գնա որպես առանցին ուժ, ապա սա չի կարելի նկատել որպես քաղաքական, այսպես ասած, նոր բևեռների ձևավորում։ Ըստ էության սա արդյունքում կդառնա ներիշխանական վերադասավորում։